սերդ լավ, շատ լավ գիտեք հոկտեմբերի 27-ի ինչի համար է եղել, որպեսզի հողերի տալը հետաձգեն։ Լավ գիտեք 2004 թվականին այդ տուրը դմփոցը Բաղրամյան փողոցում ինչի համար եղավ։ Լավ գիտեք 16 թվականի ՊՊՑ գնդի պատմությունը ինչ եղավ։ Նորից խնդրում էին, ժամանակ էին ուզում, որպեսզի այդ փաստաթուղթը ստորագրեն մի քիչ ուշ, հիմա հարմար չի, ընտրություններ է, այդ ընտրությունների քողարկության տակ ժամանակ էին շահում, բայց այդ ընթացքում ինչ էր լինում, հասարակությունը ունես զրկվում էր, մի քանի տասնյակ կամ մի քանի հարյուր մարդիկ հարստանում էին։ Պարոն Գևորգյան, դուք կյանքում բիզնես արել եք, բիզնես չի արել, այսօր մի 100 միլիոն դոլարի տեր է, մենք մեկը չի արցնում, որտեղից իրան դա, միայն կենտրոնում 57 հատ սեփականության իրավունք ունի, ով այդ իրավունքը տվել, մենք 4 եղբայր իմ ծնողի հետ տասնյակ տարիներ չենք քնել, աշխատել ենք, չենք կարողացել ստեղծել, այդ ինձանից խելացի մարդ է, ինձանից ուժեղ տղա է, այդ ո՞նց է այդպես լինում, բոլորը լավ գիտեք երրորդ նախագահն 100 միլիոն դոլարից ավել կազինոներում կրվել է, նույն Բադեն-Բադենում, ուր է այդ օրիորդը, երրորդ նախագահն եկել է Հայաստան, պարոն Օհանյանը լավ գիտի, կոշիկներից մեկը մի համար մեծ ա եղել, մյուսը մի համար փոքր ա եղել, ո՞նց ա եղել Բոթասներով, ո՞նց եղավ, որ Ֆաբերժե չգիտեմ ինչեր էր, այդ որտեղից, ինչի հաշվին, զենքերի հաշվին, ինչի հաշվին, մեր զինվորների հաշվին, ինչի հաշվին, կրթության հաշվին, ինչի հաշվին, առողջապահության հաշվին, եւ համակարգ չենք ունեցել, լայնամասշտաբ կոռուպցիա ա եղել, լայնամասշտաբ, մի մարդ ա որոշել ով ինչ անի, հիմա եկել եք ինչն եք պաշտպանում, հիմա ես ասեմ եկել եմ քաղ պայմանագիր, ինչ եմ տեսել ես մեկ ամսվա մեջ, կազմակերպված, գրագետ, հավասարակշռված, աշխատավարձով ապրող, տարբեր մարդիկ տարբեր լեզուներ գիտեն, շատ լավ կարգապահություն կա ներսում, որը չեմ նկատում ձեր մեջ։ Տարիներին 2-3 ծրագիր առաջ քաշվեց Հայաստան Իրան երկաթգծի կառուցման համար Ադրբեջանի տարածքը շրջանցող։ Ինչու այդ ծրագրերը այդպես էլ կյանքի չկոչվեցին, առաջնահերթությունը զիջելով Երասխ Ջուլֆա Իրան երկաթգծի, այստեղ խորադիսը գրել է Երասխ Ջուլֆա Իրան երկաթգծի, եւ արդյոք Իրան-Հայաստան երկաթգծի կառուցումը այդ ծրագրերով այլևս հրատապություն չի ներկայացնում։ Գիտեք, որպեսզի հարցին պատասխանենք, պետք է մենք բոլորս գիտենք, չէ՞, խոսքը հետևյալի մասին է, որ օրինակ Արարատյան դաշտից երկաթուղին Վայոց ձորի եւ Սյունիքի մարզով հասնի Իրանի Իսլամական Հանրապետություն։ Մենք պատկերացնում ենք, չէ՞, ինչ ռելեֆի մասին ն խոսքը եւ ինչ ռելեֆի հետ գործում ենք, եւ պատկերացնում ենք, չէ՞, նույնիսկ հարթ տարածությունով երկաթուղի կառուցելը ինչպիսի ծախսերի հետ է կապված, դա մի քանի միլիարդ դոլարանոց ծրագիր է, ես էլ գումարը, բա տարիները, եւ ես կարող եմ ասել, որ այդպիսի ծրագրերը առանց տնտեսական հիմնավորվածության, որն է տնտեսական հիմնավորվածությունը, որ ծախսարվի, ինք այդ ծախսերը պետք է դուրս գան, տեղի չեն ունենում, եւ ես ոչ բռնի Թավշյա ժողովրդական հեղափոխությունից առաջ այդ թեմայի շուրջ հետաքննություն է սկսել, որտեղ այդտեղ ինչ որ գործողություններ են արվել, եւ ավելի շատ տպավորություն կար, թե դա որոշակի, այսպես ասած, մեխանայություն է, քան իրական ծրագիր։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ ամեն ինչի, որ ասվում է, դա իրագործելի է։ Այս ծրագիրը Երասխ, Երասխ Ջուլֆա, եթե չեմ սխալվում, հետո նորից Մեղրի եւ Հորադիս, այս երկաթգիծը որքանով է իրատեսական եւ որտեղից կարող ենք միջոցներ ներգրավել։ Ինչ ժամանակում Երասխ Ջուլֆա Օրդուբան Մեղրի Հորադիս երկաթուղու մասին է խոսքը, եւ Բրյուսելից հետո ես հայտարարեցի, որ
մենք Ադրբեջանի նախագահի հետ այդ հարցում համաձայնություն ենք ձեռք բերել, որ մենք պետք է սկսենք այդ երկաթուղու կառուցումը, եւ գիտեք, որ իմ ոչնչությամբ արդեն աշխատանքային խումբ է ստեղծվել։ Այս դեպքում այդ հատվածները, որոնք մենք պետք է կառուցենք, առնվազն տասնյակ անգամով ավելի էժան է, քան այն, որ ինչի մասին մենք խոսում ենք, եւ այդտեղ ես մեծ բարդություն չեմ տեսնում։ Նախնական գնահատականով $200 միլիոն եւ $5 միլիոն ներդրման մասին է, եւ մենք դա Հայաստանի համար շատ ծանր եւ մեծ բեռ չէ, առավել եւս, որ հենց այս պարագայում շատ միջազգային դոնորներ շատ մեծ հետաքրքրություն են ցուցաբերում։ Եվ շատ հնարավոր է լինեն այնպիսի կոմբինացիաներ, որ նույնիսկ Հայաստանի պետական բյուջեից փող ներդնելու առաջարկություն չլինի, որովհետև դեռ պետք է հասկանանք, իսկ ինչ է մտածում այդ մասին, օրինակ, Հարավկովկասյան երկաթուղիները, ռուսական երկաթուղիները, կան նաև միջազգային եվրոպական ընկերություններ, որոնք հետաքրքրված են, որոնք պատրաստ են գալ ներդրում անել եւ շահագործել, նաև պատրաստ են ֆինանսավորել։ Այսինքն, սա այն պարագան չի, որը կարող է ֆինանսական խնդիր առաջացնել։ Կոմունիկացիաների բաց, եթե գործնականում մենք արդեն համաձայնվել ենք, եթե երբ մեզ հաջողվի այդ համաձայնությունը թղթի վրա արձանագրել, գործնականում այդ երկաթուղու կառուցման նախապատրաստական աշխատանքները սկսված են։ Եվ ընդ որում, ես էլի ուզում եմ մի նրբության մասին էլ խոսել, որ եթե ենթադրենք տեսական Հայաստան-Իրան երկաթուղին Հայաստանը եւ Իրաններ իրար հետ կապելու, այս սցենարով երկաթուղին Հայաստանը կապում է Իրան Իսլամական Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության հետ, իսկ եթե ընդհանրապես մեզ հաջողվի հասնել տարածաշրջանային կոմունիկացիաների, այդ թվում Հայաստան-Թուրքիա սահմանի բացմանը, սա նշանակում է, որ Հայաստանը Եվրոպայի հետ, Ռուսաստանի հետ, Իրանի հետ, Չինաստանի հետ ստանում է երկաթուղային կապ եւ սրանից բխող բոլոր տնտեսական հետևանքներով։ Խաղաղության օրակարգը ընդ որում, մենք ես նկատի ունենք խաղաղության օրակարգ ասելով։ Խաղաղությունը, տեսեք, մենք նախկինում էլ այս թեմային անդրադարձել ենք, մենք սկզբից դա ձևակերպեցինք այսպես՝ թշնամության մթնոլորտի կառավարում։ Իսկ ինչա դա նշանակում։ Դա նշանակում է կոմունիկացիաների բացում, օրինակ, որ բեռներ անցնեն Հայաստանով, Ադրբեջանով, որոնք եւ Հայաստանի, եւ Ադրբեջանի, ասենք, տրանզիտային վճարներ վճարեն։ Իրականում, տեսեք, կոմունիկացիաների բացման թեման, երբ որ խոսում են, մենք շատ կենտրոնանում ենք Նախիջևանի ու Ադրբեջանի եւ Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև կապի վերաբերյալ։ Դա գուցե հարցի զգայուն, բայց ոչ ամենակարևոր կողմն է, ինչո՞ Հայաստանի համար եւ նաեւ Ադրբեջանի համար դա տրանզիտային հսկայական հոսքերի մասին է խոսք գնում։